pare im shat sireli Facebook-i ընկերներ, ընկերուհիներ եւ բարեկամներ։ Կուզեմ շնորհավորեմ ձեր բոլորին նոր դարին եւ Սուրբ Ծնունդը։ Իմ լավագույն բարե մաղթանքներս ձեր բոլորին՝ առողջություն, գործիաչողություն եւ փափագներու իրականացում։ Կցանկանամ, որ այս տարի կատարվին ձեր բոլոր երազանքները եւ նպատակները։ Ինչպես իմացաք, արդեն համացանցի վրա է անուշ-անուշ տեսա հոլովակը, որում բարերը եւ երաշխությունը ես գրած եմ, եւ final mixdown-ը ըրած է Հովի Գալուրյանը լիփանալ։ Գարժե նաեւ նշել, որ հարվածային գործիքներով մեզի մասնակցեցավ մեր ընկերը Անդրեն Մոսկոյը։ Շատ ուրախ եմ, որ Facebook-ի միջոցով բազմաթիվ նամակներ ստացանք եւ երկը սիրվեցավ շատերու կողմեն։ 2018-ին պիտի ներգրավեցնեմ նոր սիրային երգը, երգին բարերը գրած է Արթուր Սարգսյանը եւ երգին հեղինակը Մինա Սովակիմյան։ Միշտ հետևեցեք մեր լուրերուն, ուրախ դարի ձեր բոլորին, կմաղթեմ դարձյալ առողջություն, գործիաչողություն եւ ձեր փափագներու իրականացում։ Ձեզի շատ սիրող Մեսիա Գարաբեդյան։